Ողջույն։ Եթերում Երեք Իրազեկի հերթական հաղորդումն է։ Ձեզ հետ է պաստաբան Մինաս Մուրադյանը։ Նախորդ հաղորդմանը լուսաբանեցինք, թե ինչ է վարչական ձերբակալումը, ովքեր կարող են այն իրականացնել, ինչ ժամկետներում և ինչ իրավունքներ ունի ձերբակալվածը։ Այսօր կխոսենք անձնական զննությունից և իրերի զննությունից, դրանց իրականացման կարգից։ Ինչպես արդեն գիտենք նախորդ հաղորդումից, վարչական ձերբակալում կարող են իրականացնել ոստիկանության, սահմանապահ զորքերի, ռազմականացված պահպանության և օրենքով դրա համար հատուկ լիազորություն ունեցող մարմինները։ Անձնական զննություն և իրերի զննություն կատարելու դեպքերում, բացի վերոնշյալ վարչական մարմիններից, այն կարող են իրականացնել նաև քաղաքացիական ավիացիայի, մաքսային և հարկային մարմինների, իսկ օրենքով ուղղակիորեն նախատեսված դեպքերում դրա համար լիազորված մյուս մարմինների պաշտոնատար անձինք։ Անձնական զննություն կատարվում է զննություն ենթարկվողի հետ նույն սեռին պատկանող լիազորված անձի կողմից, նույն սեռին պատկանող երկու ընտերակաների մասնակցությամբ։ Իրերի, ձեռնածանրոցի, բագաժի, որսի և ձկնորսության գործիքների, որսի արդյունքների և այլ առարկաների զննությունը, որպես կանոն կատարվում է այն անձի ներկայությամբ, որի սեփականության կամ տնօրինության տակ գտնվում են դրանք։ Իսկ անհետաձգելի դեպքերում նշված իրերը առարկաները կարող են զնության ենթարկվել առանց սեփականատիրոջ, երկու ընտերակաների մասնակցությամբ։ Անձնական զննության և իրերի զննության մասին կազմվում է արձանագրություն կամ համապատասխան նշում է արվում վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրության կամ վարչական ձերբակալման վերաբերյալ արձանագրության մեջ։ Ձերբակալման, անձնական զննության կամ իրերի զննության ժամանակ հայտնաբերված իրավախախտման գործի կամ անմիջական օբյեկտ հանդիսացող իրերը և փաստաթղթերը վերցվում են օրենքով նախատեսված մարմինների պաշտոնատար անձանց կողմից։ Վերցված իրերն ու փաստաթղթերը ընդհուպ մինչև վարչական իրավախախտման վերաբերյալ գործի քննությունը պահվում են այն մարմինների պաշտոնատար անձանց կողմից որոշվող տեղերում, որոնց իրավունք է վերապահված վերցնելու իրերը և փաստաթղթերը, իսկ գործը քննելուց հետո նայած գործի քննության արդյունքներին, դրանք սահմանված կարգով բռնագրավվում կամ վերադարձվում են տիրոջը կամ ոչնչացվում։ Իրերը և փաստաթղթերը վերցնելու դեպքում ևս այդ մասին կազմվում է արձանագրություն, կամ համապատասխան նշում է արվում վարչական իրավախախտման վերաբերյալ իրերի զննության կամ վարչական ձերբակալման վերաբերյալ արձանագրության մեջ։ Անձնական զննության, իրերի զննության, ինչպես նաև իրեր և փաստաթղթեր վերցնելու դեպքերում անձն ունի և կարող է օգտվել այն բոլոր իրավունքներից, որոնց մասին մանրամասն խոսել ենք մեր նախորդ վարչական ձերբակալմանը վերաբերող հաղորդման ընթացքում։ Ինչպես վարչական ձերբակալումը, այնպես էլ անձնական զննությունը, իրերի զննությունը և իրերն ու փաստաթղթերը վերցնելը շահագրգիռ անձի կողմից կարող են գանգատարկվել վերադաս մարմնին, պաշտոնատար անձին կամ դատախազին։ Իսկ թե ինչ է զննումը և ինչ է խուզարկությունը, որն է դրանց տարբերությունը, ինչպես է դրանց իրականացման կարգը, կիմանանք հաջորդ հաղորդման ժամանակ։ Այսօրվա համար պատրաստել էինք այսքանը։ Ձեզ հետ փաստաբան Մինաս Մուրադյանն էր։ Եղեք իրազեկ, մինչ նոր հանդիպում։